Բարի երեկո։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության տվյալների համաձայն յուրաքանչյուր տարի մինչև 14 տարեկան երեխաների շրջանում գրանցվում է չարորակ սկնորագոյացումներով հիվանդացության 215,000 նոր դեպք։ Այդ թիվը կազմում է 85,000 15-ից 19 տարեկան երեխաների շրջանում։ Օստեոսարկոման ոսկրային չարորակ նորագոյացություն է։ Դեռահասների շրջանում հանդիպող երրորդ ամենատարածված չարորակ ուռուցքը։ Եվ հետաքրքիր է, որ այն ավելի հաճախ հանդիպում է արական սեռի մոտ։ Օստեոսարկոմա։ Ախտանշաններն են. Գիշերային ցավեր, կաղություն, քնի խանգարում։ Անհրաժեշտ հետազոտություններն են. Ռենտգեն, համակարգչային շերտագրություն, մագնիսառեզոնանսային տոմոգրաֆիա։ Հայաստանում մինչև 18 տարեկան երեխաների շրջանում տարեկան 80-ից 100 նոր չարորակ ուռուցքի դեպք է ախտորոշվում։ Ըստ առողջապահության համաշխարհային կազմակերպության տվյալների, ժամանակին ախտորոշում և բուժում կատարելու դեպքում դեպքերի շուրջ 80% կարելի է լիովին բուժել։ Հայաստանում այդ ցուցանիշը հասնում է 70-ից 75%-ի։ Առաջին օգնության տաղավարում այսօր խոսելու ենք օստեոսարկոմայի մասին, առաջացման պատճառների, ռիսկի գործոնների, բուժման և կանխարգելման մասին։ Այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք վնասվածքաբան օրթոպեդ Հարութ Շախուլյանին։ Բարի երեկո։ Բարև ձեզ։ Բարի երեկո։ Ինչ է իրենից ներկայացնում օստեոսարկոման։ Օստեոսարկոման ոսկրային բջիջներից առաջացող չարորակ նորագայացությունը, որը հիմնականում հանդիպում է 10-ից 20 տարեկան երեխաների մոտ։ Եվ իհարկե նախաբանում նշեցինք, որ ունի սիրած տեղակայումներ, բայց եւ այնպես չբացառեցինք, որ յուրաքանչյուր ոսկրում կարելի է տեսնել։ Եկեք ամենատիպիկ օրինակով բացատրենք կլինիկան։ Ամենահաճախ հանդիպող օստեոսարկոմայի տեղակայումը գտնվում է ազդրոստի ստորին հատվածում, երկրորդ տեղակայումը գտնվում է ոլոքի վերին հատվածում և երրորդը համարվում է արդեն պասկոսկրի վերին, այսինքն կվասկոսկրի վզիկի մոտ գտնվող հատված։ Ինձ հետաքրքրում է, թե ինչու է այս հիվանդությունը հիմնականում հանդիպում հենց դեռահասության տարիքում։ Այդ տարիքը հենց այն ժամանակահատվածն է, երբ սկսում է ոսկորը հիմնական իր աճը գրանցում է հենց այդ ժամանակահատվածում և հետևաբար օրգանիզմը իր ամբողջ ներուժը տնում է ոսկորի աճելու վրա և նման լավ սնուցման պարագայում քաղցկեղի առաջանալու և նրա մեծանալու հավանականությունը շատանում է։ Տեսեք, առաջին նկարում գրված է, ներկայացված է ազդրի օստեոսարկոմա։ Ինչով է բնորոշվում այս ուռուցքը, չարորակ այս նորագոյացությունը, հասկանանք, որպեսզի հասկանանք նաև ախտորոշումը և բուժումը։ Կոնկրետ այստեղ նշված է ազդրոսկրի վերին հատվածի օստեոսարկոմաները, ինչը հանդիպում է բավական քիչ, մոտավորապես ամբողջ օստեոսարկոմաների 5%-ին մոտ։ Բայց կարծես այն մյուս նկարում… Այս նկարում ազդրոսկրի ստորին, այսինքն ազդրոսկրի դիստալ հատվածում տեղակայման տիպիկ տեղն է, որը հանդիպում է ընդհանուր ծնկահոդի շրջանում ազդրոսկրի ստորին և մեծ ոլոքի վերին հատվածներում կազմում է ամբողջ օստեոսարկոմաների 70-ից 80%, ու հետևաբար ցավը հիմնականում տեղակայվում է ծնկահոդի շրջանում, ինչը բնորոշ է ցանկացած երեխայի ապրելավոճի հետ։ Ընգավ երեխան, բարձրացավ, սպորտով զբաղվեց, անզգուշարժում կատարեց, ցավ կա ծնկահոդում։ Ու առաջի հենց սիմպտոմը ցավն է լինում, թե օստեոսարկոմայի, թե ցանկացած բոլոր այդ տարիքի հիվանդությունների։ Այսինքն ամենատարածված ախտանշաններից դա ցավն է միայն։ Ունենք ախտանիշների տրիադա, որը առաջինը ցավն է, հետո այտուցվածությունը, ինչը շատ բնորոշ է այս ուռուցքին, և երրորդը ֆունկցիայի, այսինքն հենաշարժողական ֆունկցիայի խանգարումը։ Ինչ ժամանակահատվածում պետք է հայտնան այս տրիադային բնորոշ ախտանշանները։ Տրավման համարվում է օստեոսարկոմայի ախտորոշման գլխավոր թշնամին։ Այսինքն ցանկացած երեխա, որի մոտ կա ծնկի ցավ, առաջի հարցը բժշկի մոտ իսկ տրավմա եղել է։ Ծնողները մտածում են ինչ-որ և որոշում են, որ մի ամիս առաջ եղել է, կամ չգիտեմ, մի շաբաթ առաջ եղել է։ Եվ հրաժարվում են հետազոտությունից։ Եվ հայտը, եթե եղել է, երեխան մեծանում է, ինչ-որ այսպես մի հատ արտահայտություն կա, երեխան մեծանում է, ու դրանից հետո կորցնում ենք մենք այդ մեր ունեցած 2-3 շաբաթը, ինչը արդեն զարգացնում է այտուցվածություն, որը ցույց է տալիս, որ այդ սարկոման արդեն իսկ մեծացել է։ Այսինքն ուռուցքի աճի տևողությունը այդ եւ 3 շաբաթ 3 շաբաթվա ընթացքում 3 շաբաթվա ընթացքում ենք արդեն այտուցի, այսինքն շոշափելի այտուց ենք ունենում։ Ինչպես եք ախտորոշում։ Ախտորոշումը դե առաջնային ռենտգենոգրաման է, ինչքան շուտ կատարվի ռենտգենոգրամը, այնքան շուտ կախտորոշվի ուռուցքը, այսինքն պարտադիր չէ օստեոսարկոմա ցանկացած ուռուցքը։
Հետո նոր արդեն կատարում ենք կատե հետազոտություններ, շատ կարևոր է հետազոտության մեջ կատարել ամբողջ սեգմենտի հետազոտություն, այսինքն եթե օրինակ ազդրոսկրում հայտնաբերել են կուռուց, կատարել ամբողջ ազդրոսկրի հետազոտություն, որովհետև ունենք շատ արագ առաջացող մետաստազի տեսակ, կոչվում է սկիպ մետաստազներ, թրչող մետաստազներ, որը կարող են 1-2 օրվա ընթացքում, օրինակ առաջացավ փոքր չափի ուռուցք, արդեն այդ փոքր չափի ուռուցքի չափով մի հատ մետաստազ լինի ազդրոսկրի այլ հատվածում։ Ու շատ կարևոր է հետազոտել ամբողջ սեգմենտը, շատ կարևոր նկատառում է դա, ու հետո արդեն կատարվում է կատե հետազոտություն ամբողջ պոլիօրգան կատե հետազոտություն, MRT հետազոտությունն այստեղ շատ կարևոր, որ հասկանանք ընդգրկվածությունը փափուկ հյուսվածների նյարդամկանային կոմպոնենտի ընդգրկումը պրոցեսի մեջ, եւ վերջնական դիագնոզը իրարկե դնում ենք տրեպանոպիոպսիայի միջոցով, այսինքն մի կտոր վերցնում ենք, ուղարկում ենք հյուսվածքաբանական քննության ու ստանում ենք պատասխանը։ Ախտորոշումը ինչպես է կատարվում, տեսանք, ու ռուսկաբանները վերջին տարիներին Հայաստանում շատ ողջունելի որ կոնսիլիումային որոշումներ են կայացնում, բուժման պլանը շատ անհատական է։ Քայլերի հաջորդականությունը ինչ պետք է անել։ Հայտնաբերման դեպքում շատ կարևոր է բուժման, բուժումը կազմակերպելու համար հավաքել կոնսիլիում ռուսկաբանի, օնկովոսկրաբանի եւ անպայման քիմիոթերապևտի։ Խոսենք բուժման մասին, ինչպեսի բուժում է սպասվում։ Բուժումը հետեւյալն է, կատարվում է հիմնականում սկզբում քիմիոթերապիա, հետո կատարվում է ռադիկալ վիրահատություն, այսինքն հեռացնել ամբողջ ուռուցքը իր մետաստազը, եթե ունի սկիպ մետաստազ առողջ հյուսվածքի սահմանում, կատարել օրգանոփոխարինիչ վիրահատություն, այսինքն եթե օրինակ ծնկահոդում է եղել, կատարել էնդոպրոթեզավորում, մեծ էնդոպրոթեզավորումներ կան տարբեր օրգան փոխարինող, այսինքն ոսկորցիա, ֆիզար էնդոպրոթեզավորումներ, եւ հետո հետ վիրահատական էլի քիմիոթերապիա։ Ինչ է իրենից ներկայացնում էնդոպրոթեզավորումը։ Երբ մենք այս պարագայում փոխարինում ենք հոդը այն սահմանին, այդ ուռուցքային էնդոպրոթեզավորումը, այսինքն փոխարինում ենք առողջ հյուսվածքից հեռացված սահմանին հոդը։ Արեստական իմպլանտով, որը լայնորեն կիրառվում է վնասվածքաբանության օրթոպեդիայի մեջ, եւ վիճակագրային վիճակագրությունը հուշում է, որ մինչև 80% դեպքերում հնարավոր է լիարժեք ապաքինում։ Մենք ունենք այսպիսի փորձ Հայաստանում, վիճակագրությունը ինչպիսին է։ Հայաստանում վիճակագրությունը կազմելը մի քիչ բարդ է, որովհետև ինքնին համարվում է քիչ հանդիպող քաղցկեղ, ու մոտավորապես նույնն է, ինչ որ միջազգային 75-ից 80% շուտ հայտնաբերելու դեպքում ունենում ենք ամբողջությամբ կարելի ասել բուժված մարդ։ Ինչպես կանխարգելել։ Կանխարգելելը շատ կարևոր է հասկանալ ինչն է ռիսկի գործոնները, այսինքն որ պացիենտներն են ավելի հնարավոր որ ունենան քաղցկեղ։ Առաջինը այն մարդիկ, ովքեր ժամանակին տարել են ճառագայթային բուժում, շատ կարևոր է, որովհետև հիմնական, որ ընդգրկվել են ճառագայթային բուժման մեջ, ընդգրկվել է ծնկահոդին մոտ սեգմենտը, շատ հաճախակի մոտավորապես 30% բարձրացնում է օստեոսարկոմայի առաջացնելու վտանգը։ Երկրորդը մենք ունենք ռետինոպլաստոմայի, այսինքն RB1 գենի մուտացիա, շարանգական ռետինոպլաստոմայի, որը նույնպես մոտ 20%-ով ավելացնում է օստեոսարկոմայի առաջացնելու, այսինքն ինքը զուգակցված համարվում է պաթոլոգիա, եւ երրորդը լիֆրաումենի համախտանիշը, որը որ ունենք ընտանեկան ուռուցքային հիվանդություն հասկացողությունը, լիֆրաումենի սինդրոմը, որը որ նույնպես բերում է օստեոսարկոմայի առաջացմանը։ Այսինքն ռիսկի խմբում գտնվող մարդիկ միշտ պետք է ուշադիր լինեն իրենց երեխաներին, որ ունի ցավ անպայման ռենտգենոգրաֆիա անեն, ոչ թե ասեն մեծացավ երեխան կամ փոյովացավ եւ այլն։ Ռեցիդիվի հավանականություն կա, կրկնման հավանականությունը արագ հայտնաբերելու եւ ամբողջական վերացնելու պարագայում ռեցիդիվի հավանականությունը շատ փոքր է, բայց մետաստավզավորումից հետո ռեցիդիվները լինում են համարյա բոլոր դեպքերում եւ շատ ցանր կանխատեսում ունի այս հիվանդությունը, բայց վերացնելու պարագայում համարյա չի հանդիպում ռեցիդիվներ։ Շնորհակալություն, բժիշկ։ Հաճախ շատ ծնողներ նկատում են, որ իրենց երեխաները կրծում են եղունգները։ Վատ սովորություն է սա, թե նևրոտիկ ռեակցիա, որոնք են առաջացման պատճառները, ինչպես կանխարգելել այս գործընթացը, կփորձենք հասկանալ միասին դիտելով մեր գործընկերոջ ռեպորտաժը։ Եղունգներ կրծելը կպչում բացասական գործողություն է, որով երեխաները փորձում են հաղթահարել վախերը։ Սա առավելապես ունի հոգեբանական պատճառներ։
Երբ երեխաները որևէ իրավիճակի արդյունքում չեն արտահայտում էմոցիաները դրական կամ բացասական, դրանք վերածվում են ագրեսիայի եւ կարող են դրսեւորվել օրինակ եղունգները կրծելու տեսքով։ Մենք բոլորս օրալային փուլով ենք անցնում, երբ վերանի միջոցով փորձում ենք աշխարհը ճանաչել։ Եվ երբ որ օրինակ 3 տարեկանից հետո երեխան սթրեսային ինչ-որ իրավիճակում է գտնվում, դա կլինի անգամ տեղափոխություն, դա կլինի դպրոց փոխել, տնային տեղափոխություն, ցանկացած ստրես երեխայի ընտանիքում, կոնֆլիկտային միջավայր, այսինքն երբ երեխան մշտապես ականատես է լինում ինչ-որ վիճաբանությունների կոնֆլիկտների, կամ երբ ընտանիքում երկրորդ բալիկն է ծնվում, այսինքն երեխան գահանկեց է լինում, այսպես ասած, այս բոլոր իրավիճակներում երեխան կարող է սկսել եղունգները կրծել։ Առաջնային նախապայմանը չարքելել երեխային այդ գործողությունն անել։ Կարևոր է նրա մոտ ստեղծել էմոցիոնալ ջերմություն։ Եթե երեխան ընտանիքում լինի ուշադրությամբ եւ սիրով շրջապատված, նևրոտիկ իրավիճակներն աստիճանաբար կքչանան։ Եղունգները կրծելը դա վատ սովորություն չի, այլ նևրոտիկ ռեակցիա է բնականաբար, ու այս դեպքում ունի բավականին լուրջ ուղեկցող խնդիրներ նաև, եւ հիմնականում սա նևրոտիկ վիճակներ առաջանում է նաև այն դեպքում, երբ որ երեխաներին սահմանների մեջ ենք պահում, այդ անընդհատ կոնտրոլի մեջ պիտի լինես, անընդհատ պիտիներով ենք շարժում երեխային։ Եթե խնդիրը միայն եղունգների կրծոտման մեջ է եւ չունենք եղունգի որակի որևէ խնդիր, ապա միանշանակ որևէ հետազոտության ցուցում եւս չեն կարող ունենալ։ Եթե կնկատենք եղունգի որակի խնդիր, այդ թվում շերտազատում, եղունգի քեր նորմալից շատ ավելի բարակ եղունգներ, այդ դեպքում կարող են կատարել որոշ հետազոտություններ։ Եղունգներ կրծելը հիմնականում բնորոշ է նախադպրոցական եւ դպրոցական տարիքի երեխաներին, սկսած 4 տարեկանից։ Մանկաբույժի խոսքով մինչեւ 15 տարեկանների 30-ից 35%-ը կրծում է եղունգները։ Խռմփոցը խորը քնին ուղեկցող սովորական երևույթ է։ Այդպես չէ, այն կարելի է դիտարկել որպես քնի շնչառական խանգարման տեսակ։ Խռմփոցների գերակշիռ մասի մոտ առկա է նաև ուղեկցող քնի շնչադադար, քնի ապնոե։ Խռմփոցի պատճառները շատ տարբեր են՝ քնելու դիրքից մինչև ալկոհոլի չարաշահում։ Եվ այսպես խռմփոցի մասին շատ հետաքրքիր մանրամասներ մեզ կօգնի բացահայտել նյարդաբանության գծով Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության խորհրդատու, քնի խանգարումների հայկական ասոցիացիայի հիմնադիր նախագահ, նյարդաբանության բժշկական գիտությունների տեխնացու Սամսոն Խաչատրյան։ Բարի երեկո։ Ինչ է խռմփոցը եւ ինչպես այն կարող է ազդել կյանքի որակի վրա։ Այն շատերի կողմից կարող են կալվել որպես քնի նորմալ մի երևույթ եւ առողջ քնի դրսեւորում։ Իրականում այդպես չէ, ցավոք սրտի, պետք է ուշադիր լինել այդ կանգատին, ինչու, որովհետեւ նախ այն կարող է խոսել հենց այդ խռմփացնող անձի մոտ մի ավելի լուրջ խնդրի մասին, որը որ քնի ժամանակ տեղի ունեցող շնչադադարներն են, դա կոչվում է քնի ապնոեի համախտանիշ, եւ մյուս կողմից էլ խռմփոցը իհարկե առաջացնում է ավելորդ, այսպես ասած, ներընտանեկան սոցիալական դժվարություններ, խնդիրներ, օրինակ կարող են խռմփոցի պատճառով առանձին քնել ամուսինները, խանգարել կողակիցներին, կամ եթե մի քանի հոգով են քնում սենյակում, խանգարել մյուսներին, այն բազմակողմանի խնդիր է։ Եթե ինքնին մաքուր խռմփոցը գուցե այդքան մեծ առողջական հենց ռիսկեր իր մեջ չի կրում, ինչքան նմանատիպ, ինչպես նշեցի, ապա այդ այսբերգի գագաթի ստորին հատվածում մենք կգտնենք շատ ավելի մի լուրջ առողջական խնդիր, որը հենց այդ քնի շնչադադարն է, եւ շնչադադարը այստեղ շատ-շատ ավելի լայն ազդեցություններ է ունենում օրգանիզմի տարբեր համակարգերի վրա։ Եվ մինչ մենք շարժվենք առաջ, եկեք փորձենք դիտարկել ու տարանջատել գիտական, բժշկական լեզվով խռմփոցի ինչ տարատեսակներ կան, դասակարգված են դրանք, թե ոչ եւ յուրաքանչյուրը ինչ առանձնահատկություն ունի։ Իրականում ներշնչական եւ արտաշնչական տարբերակները կան, դրանք գուցե որոշ հիվանդությունների ժամանակ այս կամ այն ձևով դրսևորողներն են, բայց երևի թե ավելի լայն, այսպես, կլինիկական նշանակություն ունեն հենց քնի ապնոեի դասակարգումը եւ տարբերակները, որովհետեւ քնի շնչադադարը ինքը լինում է, եթե այդպես շատ պարզ ներկայացնենք, երկու հիմնական տեսակի, որոնք ունեն բոլորովին տարբեր բնույթ եւ հետևանքներ, եւ դրանցից ամենատարածվածը դա քնի օբստրուկտիվ ապնոեն է։ Օբստրուկցիան նշանակում է փակում
կամ նեղացում եւ փակում վերին շնչուղիների, խոսքը գնում է հիմնականում կոկորտի հատվածի մասին, եւ այն շատ տարածված է, ընդ որում այն բնորոշ է գրեթե բոլոր տարիքային խմբերին, սկսած փոքր երեխաներից, նույնիսկ 4 տարեկան, 5 տարեկան երեխաներից մինչև տարեցներ։ Պետք է երևի թե ուշադիր լինել, մանավանդ եթե ընդմիջվող խռմփոց է, այսինքն այդ անձը խրացրեց եւ հանկարծ դադարեց, հետո նորից շարունակեց, դա միանշանակ կարող է խոսել, որ այդ անձ ունի ավելի լուրջ խորքային խնդիր, որը քնի ապնոյն է։ Ինչով է այն լուրջ։ Ես մի քանի այսպես բարդացումներ եւ իր էֆեկտները ներկայացնեմ, որ լայնորեն պատկերացնենք։ Այն ռիսկի գործոն է զարկերակային արյան բարձր ճնշում ունենալու, գիպերտենզիայի ռիսկի գործոն է, հիպերխոլեստերինեմիայի, այսինքն բարձր արյան խոլեստերինի ռիսկի գործոն է, կարող է բարձրացնել երկրորդ տիպի շաքարային դիաբետի ռիսկը, ազդում է օրինակ սեռական առողջության վրա, ազդում է հիշողության վրա։ Մի խոսքով, եթե ես սկսեմ թվարկել, շատ վատ մարդ կլինեմ, որովհետև բոլորը կսկսեն ինչ-որ անհանգստանալ, բայց իրականում պետք է անհանգստանալ։ Բայց այո, թող անհանգստանալ։ Այո, ինչու՞, որովհետև իրականում շատ նենք պաթոլոգիա է դա, որովհետև այն երեկոյան գիշերը քնած ժամանակ է աշխատում իր սև գործանում, ու շատերի համար, հենց հիվանդի համար, իր անձի համար, աննկատ գուցե։ Իրենք կարող են ունենալ ոչ սպեցիֆիկ գանգատներ, օրինակ արթնանան, բայց ոչ այնքան լավ վերականգնված քնից, կամ երբեմն քնից արթնանում են, չեն հասկանում ինչից արթնացան, շնչահեղձության, տագնապի, գլխացավի, ինչ-որ վատ երազի անգամ կարող են օրինակ զուգարան հաճախ գնալ, վերագրել դա ինչ-որ պրոստատի օրինակ խնդրի, հա, առավոտյան գլխացավերով արթնանան, ցերեկային քնկոտությունը համարվում է իր ամենա այդպես կարևոր նշաններից մեկը, երբ կարծես թե 8-9 ժամ քնել է, պակաս չկա, բայց ցերեկային ժամերին կրկին ու կրկին հենց հանգիստ ես թողում այդ մարդուն, ինքը ուզում է քնել, այստեղ որն է վտանգը, որ ինքը կարող է քնել նույնիսկ ղեկին, կարևոր ժողովի ժամանակ, ինչ որ այլ կարևոր եւ արագ արձագանք պահանջող գործի ժամանակ, հա, այսինքն ինքը բավականին լայն այսպես էֆեկտներ է բացասական թողնում, օրինակ հայտնի է, որ ղեկին քնելու պատճառով առաջացող վթարներից ավելի շատ մարդկային զոհեր են լինում, այսինքն մենք ուղղակիորեն արդեն դուրս են գալիս բոլորովին այսպես մեծ ուրիշ դաշտ։ Մինչդեռ մեզ թվում է ընդամենը, որ այդ ձայնն է, եւ մեկնաբանենք, ինչպես է առաջանում խռմփոցի ձայնը եւ ինչու է մի դեպքում ելևէջները այլ, ձայնի բարձրությունը տարբերվում։ Շատ լավ հարց է, իրականում հիմնական դերակատարը այստեղ փափուկ քիմքի հատվածն է, շատերը դրան ասում են կատիկ կամ լեզվակ, հա, այդ որ կախված էսպես հատված կա, խորքուլան, ուվուլան, այո, ինքը երբ որ կորցնում է իր բնական այդ առողջ ցկությունը, այսպես ասած, կարող է օդի հոսանքներից տատանվել եւ առաջացնել տարբեր ելևէջներ, դրան կարող են նաեւ մասնակցել ըմպանի պատի այդ ցալքերը, հյուսվածքները, ինչու՞ չէ, նաեւ արդեն հարակից այլ զոնաներ, նույն քիթը մասամբ կմասնակցի խորոչը, եւ տարբեր աստիճանի, տարբեր ուժի, տարբեր տեմբրի ինչ որ խռմփոցներ են լինում, նույնիսկ նույն մարդու մոտ։ Իսկ խռմփոցի առաջացման պատճառները որոնք են? Հիմնականում դա կապված է լինում հյուսվածքային բնույթի փոփոխություններից, եւ շատ հաճախ այն զուգակցված է ճարպակալման հետ, այսինքն ինչքան մարդու քաշը շատանում է, այնքան այնպես չէ, որ միայն այդ ճարպային հյուսվածքը արտաքին շերտերում է ակուտակում, նաև ներքին օրգանների կամ նաև այդ փափուկ հյուսվածքների, կոկորտի հյուսվածքների շուրջ է կուտակվում, եւ դա էապես նեղացնելով եւ թուլացնելով բուն մկանային հյուսվածքը, իր ձգությունը կարող է հանգեցնել դրան։ Իհարկե կան նաև հիվանդություններ, որոնք բերում են խռմփոցի առաջացմանը։ Հիմնականում խռմփացնող մարդկանց, երբ հարցնում ես, որն է պատճառը, ասում են միջնապատի հետ խնդիր ունեմ։ Այսինքն ամեն ինչ կապված է քթի միջնապատին, եթե դա ուղղվի, ուրեմն խռմփոցը կան հետանա։ Այո, այո, կա այդպիսի մոտեցում, բայց իրականում միջնապատը, խեցիները իրենք իհարկե որոշ չափով այդ ձայնային երանգների ձևավորմանը մասնակցում են, բայց իրականում ավելի այսպես կենտրոնացած պետք է լինենք հենց փափուկ քիմքի հատվածի վրա, որպես կոռեկցիայի մի հատված։ Բժիշկ Խաչատրյան, աննկատ չի կարող մնալ այդ մանեկենը, մուլյաժը, եւ ես ուզում եմ հասկանալ, ինչ եք մեզ ցույց տալու։ Այո, շատ այսպես տրամաբանական այսպես շարունակությունը մեր զրույցի այն է, որ ինչպես ախտորոշենք այդ խնդիրը, որովհետեւ մարդիկ կասեն, դե լավ, ենթադրենք խռմփացնում է ամուսինս կամ չգիտեմ ինչ, ո՞նց անենք, բա ի՞նչ անենք, ինչպես գնահատենք հետևանքները։ Միայն պատմածը իհարկե քիչ է, այո, մենք ուղղություն ենք վերցնում, որ իմացանք, որ
ուժը խռմփացնում է, երբեմն դաթարներ են տեսնում կողակիցները, նույնիսկ վախեցած կարող է արթնացնեն, մտածեն խեղդվում է եւ այլն, բայց այստեղ շատ կարևոր է քանակական ցուցանիշ, այսինքն մենք ունենք հատուկ ինդեքս ցուցանիշ, որը որ 1 ժամում միջին քանակն է այդ փակումների։ Իհարկե աչքաչափով կողքից պատմելով դա հնարավոր չէ այսպես հասկանալ գուշակես, դրա համար գոյություն ունեն օբյեկտիվ դիագնոստիկայի մեթոդներ, որոնք կարելի է բաժանել շարժականի եւ ստացիոնար, այսպես ասած, պայմաններում կատարվող, երբ պացիենտը գալիս է կամ քնի լաբորատորիայում է քնում 1 գիշեր իր վրա ունենալով բազմաթիվ այսպես գրանցող էլեկտրոդներ, տվիչներ եւ էլեկտրոդներ եւ շնչառական տարբեր, օրինակ, օթի հոսքը գրանցող կամ ենթադրենք, սա գիտեն արդեն բոլերը կոവിഡ്ի շնորհիվ, որ չափում ենք թթվածնի քանակը, պուլսօքսիմետր, սատուրացիա ենք չափում եւ կրծքավանդակի երբեմն նաեւ որովայնի շնչառական շարժումները, եւ կա տնային տարբերակ, եւ միայն շնչառական մասը առանց օրինակ էլեկտրոէնցեֆալոգրաֆիայի կամ սրտագրի կամ տեսաձայնագրության համակարգի կարելի է անել տանը, դա շատ հեշտացնում եւ բազմակիացնում է հնարավորությունները շատ մարդկանց ախտորոշելու, որտեղ իրականում շատ տարածված է։ Հայտնի է, որ 30-նաց տղամարդկանց շրջանում 100-ից մոտավորապես 10-15-ը ունեն այս կամ այն աստիճանի քնի օբստրուկտիվ ապնոե։ Իսկ դա բավականին շատ է եւ ինքը դանդաղ աշխատելով բերում է իրենց հետագայում տարբեր խնդիրների ձևավորման, որը արդեն գուցե դարձելի չեն։ Այսինքն ինչքան վաղ մենք կարողացանք հայտնաբերել, գուցե այդ մարդուն օրինակ կփրկենք զարկերակային գերճնշման զարգացումից կամ ենթադրենք խոլեստերինի քանակը կարգավորվի եւ այլ խնդիրներից։ Այսինքն այս համակարգի կիրառման հաշվին մենք ստանում ենք ինֆորմացիա եւ այդ ցուցանիշը շատ կարեւոր է իմանալ։ Այսինքն կա նորմատիվ, այնպես չի, որ 0-ն է նորման, բոլորիս էլ կարելի է 1 ժամում 5-ից քիչ անգամ ունենալ ապնոե։ Բայց եթե 5-ն անցնում է, արդեն համարում ենք, որ խնդիր կա։ Ենթադրենք 5-ից 15-ը թեթևն է, հետո միջինն է 15-ից 30-ը եւ 30-ն անց արդեն ծանր աստիճանն է։ Մենք ունեցել ենք պացիենտ 110 անգամ, 120 անգամ 1 ժամում փակումներ ունենում, այսինքն նայում ենք այդ գրանցման կորագիծը եւ այնտեղ նա շնչում է, ենթադրենք 3 րոպեանոց էջը շնչում է երևի ընդամենը կես րոպեն այդ ամենի կամ նույնիսկ ավելի քիչ։ Իսկ ալկոհոլի օգտագործումը ուղիղ կապ ունի խռմփացնելու հետ։ Կարծում եմ, որ այո, միանշանակ, ընդ որում երկու ձևով այն կարող է ազդել։ Նախ այն մկանները թույլատրող հատկություն ունի, այսինքն մեր ըմպանի մկանները եթե թույլատրես, լրացուցիչ բարձրացնում է եւ շատերը այդպես էլ նշում են, թե խռմփոցի ուժեղացում, թե ապնոյների հաճախացում, ինչպես նաեւ շնչառական, եթե շատ են խմում, արդեն շնչառական կենտրոնի ընկճման հաշվին այլ տեսակի ապնոյ կարող է առաջացնել, դա կենտրոնական ապնոյն է, դա արդեն հարթաբաներս շատ վախենում ենք դրանից։ Բուժում հնարավոր է թե ոչ։ Այո, անշուշտ ես պատահական չէի նշում այդ աստիճանները, այսինքն թեթև միջին ծանրից է հենց կապված, թե մենք որ ուղղությամբ ենք տանելու վարումը հիվանդի։ Եթե օրինակ գործունենք թեթև կամ միջին աստիճանի հետ, գուցե օրինակ կուղորթենք մեր քիթկոկորտ ականջաբան գոհեկաների մոտ, ովքեր համապատասխան մեթոդով վիրահատություն կատարելով այդ հատվածի պլաստիկ որոշակի եղանակներ կան առանց մանրանալու, որոնք օգնում են ավելի լայնացնել բկանցքը եւ քչացնել ապնոյների հավանականությունը։ Այդ խմբի հիվանդների մոտ դա կարող է էֆեկտիվ լինել։ Ցավոք, այստեղ հակառակ օրինաչափությունն է, ինչքան ավելի ծանր է այդ համախտանիշը, շատ են ապնոյները 1 ժամում, այնքան ավելի քիչ արդյունավետ կարող է լինել վիրահատությունը։ Եվ այդ դեպքում մենք ունենք ուրիշ լուծում, դա օրինակ CPAP թերապիան է։ CPAP-ը դա այդպես հապավում է, բոլորը այդպես գիտեն, այդպես էլ երևի ասենք, անգլերեն հապավում է, որը ենթադրում է մի սարք, որը ըստ էության երևի sense կոպիտ պարզ ասեմ, օթի կոմպրեսոր է, որը սենյակային օդը ճնշման տակ փչում է դիմակի միջոցով, ահա այստեղ ներկայացված է, դիմակները շատ տարբեր ձևի են լինում, փչում է դեպի վերին շնչուղիները։ Եվ այդ դեպքում մենք զուտ մեխանիկական ձևով, ահա այստեղ շատ լավ ներկայացված է սխեմատիկ մեր բկանցքը, այն չի թողնում, որպեսզի փափուկ հյուսվածքները կոլապսի ենթարկվեն, փակեն ճանապարհը օդի, իսկ եթե բաց է ճանապարհը, նա կստանա իր օդը եւ չի ունենա թթվածնի անկումներ եւ արթնացումներ։ Եվ որքան ժամանակ պետք է օգտագործել։ Ահա, գլխավոր հարցն է, կարծում եմ, ինչու՞։ Որովհետեւ մենք այստեղ
Ամեն ինչ կախված է, թե արդյոք մենք ունենք շտկելի այլ հնարավորություններ։ Օրինակ, եթե այդ մարդը գեր է եւ նրա ապնոյեի աչնչադատարի հիմնական կամ խռմփոցի հիմնական պատճառը այդ ճարպային շերտն է, կարճ հաստ պարանոց եւ այլն, գուցե նա շանս ունի, եթե սարքը դնելով հանդերձ, օրինակ, կհետևի խիստ դիետայի, մի քիչ ակտիվ կլինի ֆիզիկապես եւ այլն, գուցե նա կնի հարի եւ կձերբազատվի այս խնդրից եւ հետեւաբար սարքի կարիքն էլ չի ունենա։ Երբեմն, բայց սակայն ունենում ենք դեպքեր, երբ շատ այդպես գիրության խնդիր չունեն, նիհար կառուցվածք ունեն, բայց միևնույն է ունեն ապնոյ։ Օրինակ, շատ հետաքրքիր է, որ ասիացիներին, օրինակ չինացիներին շատ բնորոշ է քնի ապնոյը զուտ իրենց ծնոտի կառուցվածքի հաշվին, այլ ոչ թե գիրության, հա։ Շատ ֆակտորներ կան այստեղ, բայց այնինչ կարելի է շտկել, մենք փորձում ենք շտկել։ Ես չնշեցի, օրինակ հիպոթիրեոզը, թեր ֆունկցիան վանաձև գեղձի նույնպես նպաստող գործոն է։ Երբեմն մենք կարողանում ենք, եթե հայտնաբերվում է դա, դրա շտկման հաշվին էլ ինչ որ չափով արդյունքի հասնենք։ Իհարկե լինում են դեպքեր, որ այո, կարիք կա մշտական օգտագործման, միևնույն է, այդ մարդը համաձայն է դրան, որովհետև նա լինում է շատ անարդյունավետ, քնկոտ ցերեկային ժամերին, իսկ այսպես ինքը գիտի, որ գիշերը սարքը կդնի, ցերեկային ժամերին իր բոլոր գործերը կհասցնի օգտվել։ Նորմալ Խաչատրյան, ես եւ Լուսինեն արձանագրենք, կարծում եմ հերոսատիտողը եւս հասկացավ, որ թվացյալ նորման փաստորեն պարունակում է այսքան խորը շերտեր եւ իրականում լուրջ խնդիր է բժշկական եւ հանրային առողջապահական։ Շնորհակալություն բժիշկ։ Շնորհակալություն։ Մեր օրերում էսթետիկ բժշկությունը շատ արագ տեմպերով է զարգանում։ Արագ եւ անցավ մեթոդով երիտասարդանալը եւ գեղեցկանալը շատ գայթակղիչ են թվում։ Մեր գործընկերը եղել է Ավանտ անորարարական բժշկության կենտրոնում եւ ձեզ կներկայացնի մաշկի երիտասարդացման ոչ վիրահատական մի քանի տարբերակներ։ Մաշկի տարիքային ծերացումը բնական պրոցես է, որն ընթանում է ամբողջ կյանքի ընթացքում։ Մաշկի ծերացման պատճառները բազմաթիվ են եւ դրանցից խուսափել շատ հաճախ չի ստացվում։ Օրորի զարգացող էսթետիկ բժշկությունն այսօր արդեն կարողանում է դեմքի վրայից տարիների թողած հետքը ջնջել ու հետ բերել անցած գնացած գեղեցկությունն ու գրավչությունը։ Միկրոասեղավորումը մաշկի բջիջների թարմացումը խթանող երիտասարդացման մեթոդ է։ Արդյունքում էականորեն բարձանում է մաշկի ռեգեներացիան, ներազդում է մաշկի վերի շերտի վրա, որի արդյունքում ունենում ենք նոր անոթային ցանցի զարգացում։ Միկրոասեղավորման միջոցով հասցնում ենք մաշկին միկրոտравմաներ, որոնց միջոցով վիտամինների, շիճուկների եւ այլ կոսմետիկ նյութերի կլանումը ավելի արագ եւ արդյունավետ է տեղի ունենում։ Միկրոասեղավորման միջոցով բարելավվում է դեմքի, պարանոցի, դեկոլտեի մաշկի գույնը, վերացվում են ոստակնե հետքերը, նեղանում են մաշկի ծակոտիները, վերանում միմիկական կնճիռները։ Մինչհամտության ժամանակ մենք համադրում ենք մի քանի պրոցեդուրաների հետ, դա վիտամինային շիճուկներ են, որոնք խոնավեցնում են մաշկը, կարող ենք նաև դիտարկել պլազմա լիֆթինգի հետ միասին համադրել այս պրոցեդուրան։ Միկրոսեղավորումը առաջացնում է միկրոտравմաներ մաշկի վերին շերտի վրա, որի արդյունքում վիտամինների, շիճուկների, պլազմայի կլանումը դեպի մաշկ ավելի արդյունավետ է դարձնում մեր պրոցեդուրան։ Միջամտությունը տևում է 1 ժամ, կատարվում է տեղային անզգայացման միջոցով, վերականգնողական շրջանը 2 օր է, հնարավոր է մաշկի կարմրություն։ Եթե մաշկային խնդիրներն առավել արտահայտված են եւ խորը, այս դեպքում օգնության է հասնում մեկ այլ միջամտություն։ Այսօր ես ձեզ կներկայացնեմ Morpheus պրոցեդուրան։ Morpheus ռադիոալիքային microneedling է, այսինքն ասեղների միջոցով, միկրոասեղների միջոցով մենք հաղորդում ենք մաշկի մեջ ռադիոալիքներ մինչև 4 մմ խորությամբ։ Տեղի է ունենում կոլագենի եւ էլաստինի խթանումը։ Միջամտությունների քանակը կախված է մաշկի նախնական վիճակից։ Վերականգնողական շրջանը տևում է 3-ից 5 օր։ Մաշկը թեթև այտուցված եւ կարմրած է լինում։ Morpheus պրոցեդուրան արվում է որպես ռադիոալիքային երիտասարդացում, ինչպես նաև ստրիաների դեպքում, մարմնի հատվածներում եւ ոստակնեի դեպքում, այսինքն սպիերի դեպքում, որոնք մնում են բորբոքային բշտիկներից հետո։ Միջամտության համար հակացումներ են համարվում հղիությունը, լակտացիոն շրջանը, հոգեկան եւ նյարդային համակարգի հիվանդությունները, հերպեսը սրացման փուլում, վարակիչ հիվանդությունները։ Մ
Մեզ մնում է եւս մեկ անգամ հիշեցնել, որ քաղցկեղը դատավճիռ չէ։ Հայաստանում մանկական ռուսկաբանության ոլորտում տեսանելի են դրական արդյունքները եւ շոշափելի ձեռքբերումները։ Օստեոսարկոման ժամանակի նախտորոշելու եւ բուժելու դեպքում կարելի է լիարժեք վերադառնալ ամբողջական կյանքի։ Խռմփոցը շատ հաճախ բացասական է ազդում ոչ թե խռմփացնողի, այլ նրա ընտանիքի անդամների նյարդերի վրա, սակայն այն կարող է բացասաբար ազդել նրա կյանքի որակի վրա։ Այնպես որ օգտվեք այս ազդակից և զբաղվեք ձեր առողջությամբ։ Առողջ եղեք, կհանդիպենք։